Դոնալդ Թրամփից աշխարում երևի միայն Սաուդյան Արաբիան չէր բողոքել։ Այժմ ցուցակն ամբողջական է։ Bloomberg գործակալությանը սաուդական թագավորության գահաժառանգ Մուհամեդ Բեն Սալման Ալ Սաուդի տված հարցազրույցն է։ Ապագա թագավորը հայտարարել է, որ իրենք ամերիկացիներին չեն պատրաստվում վճարել անվտանգության համար։ Թագավորական ընտանիքի զայրույթի պատճառը Դոնալդ Թրամփի հայտարարությունն է, թե ամերիկացիները պաշտպանում են հարուստ երկրներին, իսկ դրա դիմաց ոչինչ չեն ստանում։ Ես սիրում եմ թագավոր Սալմանին, սակայն իրեն ասել եմ, որ առանց մեր օգնության ինքը երկու շաբաթ էլ չի պահի իշխանությունը, ուստի պետք է վճարի։ Գահաժառանգ Բեն Սալմանը պատմության դասեր է տվել Թրամփին, հիշեցնելով ամերիկացիների և սաուդցիների պատմական ուղին։ Որքան հիշում եմ, մենք ԱՄՆ-ից 30 տարի ավելի շուտ ենք ստեղծվել, եւս 2000 տարի կանցնի, մինչև մեզ որևէ բան կարող է սպառնալ, այնպես որ դա սխալ հայտարարություն է։ Գահաժառանգը Bloomberg-ին պարզաբանել է, ուղղակի չլսելու կտան Սպիտակ տան ղեկավարի հայտարարությունը, վճարել չեն պատրաստվում։ Կարծում եմ, Միացյալ Նահանգներից գնաց ամբողջ ձենքի համար վճարել ենք, մեզ ոչինչ ձրի չեն տվել։ Գահաժառանգ Սալմանը կարծում է, մի բան էլ իրենք են լավություն անում Վաշինգտոնին և անձամբ Դոնալդ Թրամփին, գնելով ամերիկյան զենքը, քանի որ մինչև Թրամփի ընտրությունը Էր-Ռիադը իր զինանոցը լրացնում էր նաև այլ երկրների զենքերով։ Վարդան Հովսեփյան, Հայլուր։